Որտեղից եք եկել Միացյալ Վայրերի Հանրապետություն? Արցախի Հանրապետությունից եմ, Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղից։ Հիմա այստեղ եք, տեղահանել ապրում եք, այստեղ որտեղ եք ընդհանրապես։ Արցախի տեղահանությունից հետո ապրում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իհարկե հնարավորություն ունենք Հայաստանից հեռանալու, բայց երբ որ նայում ենք Հայաստանում ապրող շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տրամադրություն, մեզ դա լավ բան չի հուշում շատերի մոտ, շատերի կարծիքը մեզ լավ բան չի հուշում, որովհետև իշխում է այն տպավորությունը, որ Արցախը տվեցին, կարող ենք հանգիստ ապրել։ Միջդեռ իրականությունը այն է, որ Արցախը հանձնելուց հետո թուրքը ավելի է մոտիկացել Հայաստանի սահմաններին և ավելի քան 1000 կիլոմետր սահմանագից է բացվել, իսկ սահմանագծի Մեղրիից մինչև Վարդենիսի հատվածը շատ վատ է Արցախի հանձնելուց հետո, միակ անարիք հատվածը դա Տաուշի հատվածն է, որտեղ շատ թե քիչ հնարավոր է կանգնեցնել շնամուն, սակայն շնամին իր տակտիկային, իր ստրատեգիային համապատասխան փորձում է առանց մարտական գործողության Տաուշում ունենալ ռազմական գերակայություն, որպեսզի կարողանա կոտրել հայ զինվորի պաշտպանությունը ու հայտնել Երևանի տարածքում։ Եթե այսօր շատ շատերը մտածում են, թե սահմանագծում կամ սահմանազատում անելուց հետո կառաջանա բարենպաստ իրավիճակ խաղաղություն հաստատելու հապար, ապա ես որպես արցախցի կարող եմ հավաստել այն փաստը, որ այդ նույն սահմանագծումը և սահմանազատումը մենք տեսել ենք Մռավի հատվածում, մենք տեսել ենք Փարոխի հատվածում, մեր ղեկավարները շատ-շատերը փորձում էին մեզ մատուցել, որ այսինչ դիրքը կամ այսինչ բարձրունքը կամ Բերձորի հատվածը շտամուն հանձնում ենք խաղաղությունից ելնելով, բայց սա դարձավ ոչ թե խաղաղություն, այլ դարձավ համազգային ողբերգություն։ Արդյունքը եղավ այն, որ շտամին ընդամենը 1 օրվա ընթացքում, ընդամենը 24 ժամվա ընթացքում կարողացավ Արցախը կիսել, պարալիզացնել Արցախի ենթակառուցվածքները և տանել Արցախը և գրավեց Արցախը, հաջողվեց նրան գրավել Արցախը։ Իսկ այսօր ինչ կատարվում է Տաուշում, դա շատ նման է Արցախում կատարված դեպքերին, դա նման է Փարոխին, դա նման է Բերձորի օկուպացիային, դա նման է Մռավի հատվածում տեղային մարտական գործողություններին։ Ուզում եմ կոչանել ամբողջ հայ ժողովրդին, որպեսզի չհավատալ Նիկոլի խաղաղության կեղծ թեզին, այդ խաղաղությունը տանում է դեպի համազգային ողբերգություն, դեպի համազգային կործանում, և քանի դեռ ուշ չէ, ոտքի կանգնեն և պայքարեն, ինչպես ցույց է տալիս մեր ժողովրդի պատմությունը, մենք այնտեղ որտեղ պայքարել ենք, համեմատաբար քիչ կորուստներ ենք ունեցել, իսկ այնտեղ որտեղ հանձնվել ենք ճշտամու ողորմությանը, միշտ ծանր է եղել մեր ժողովրդի համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ խնդրել և պահանջել, որպեսզի չհավատան Նիկոլի խաղաղության կեղծ թեզերին, միակ տարբերակը նա է, որ պետք է ստեղծել համազգային շարժում, համազգային կառավարություն, երկրից հեռացնել կոլաբորացիոնիստների կառավարությանը և ստեղծել Իրան-Հայաստան-Ռուսաստան ամուրտաշինք և թույլ չտալու, որպեսզի շտամին բացի մեր սրբավայրերը։